Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, քանի որ երեք եւ այսօր կարծես թե քննարկումները որոշակիորեն շեղվեցին կենտրոնական ընտրական հանձնաժողովի կազմին վերաբերող քննարկումներից եւ պատճառը հասկանալի է, կիրակի օրը տեղի էին ունեցել երկու խոշոր քաղաքներում դիմընտրություններ՝ Գյումրի եւ Վանաձոր, եւ խորհրդարանական բոլոր ուժերը եւ գումարած ոչ խորհրդարանական մի քանի ուժեր մասնակցում էին այդ ընտրություններին, եւ հասկանալի է, որ հիմնական քննարկումները պիտի ծավալվեին այդ կոնտեքստում, բնականաբար նկատի ունենալով, որ ընտրությունների ըստ էության վերջնական ամփոփման պատասխանատուն կենտրոնական ընտրական հանձնաժողովն է։ Ինչ վերաբերում է, ես անդրադառնամ այս պահին կենտրոնական ընտրական հանձնաժողովին, անկեղծ ասած ես այդպես չէի գերագնահատի ԿՀ-ի դերը ընտրությունների պատասխանատվության գործում, այնպես որ ով կլինի այնտեղ նստած, կոնկրետ մեզ համար մեծ առումով ոչինչ չի փոխում, քանի դեռ երկրում ընտրական գործընթացների անցկացման խաղի կանոնը չի փոխվել։ Եթե երկրում շարունակում է գործել արատավոր ընտրական համակարգ եւ ցավոք սրտի այդ ընտրական համակարգը գնալով արատավորության աստիճանը հասցվում է ոսկերչական աստիճանի, ըստ էության ում էլ դնենք այդ այնտեղ անձեր, մեծ առումով որևէ բան չի փոխվելու։ Այո, վերջին երկու ընտրությունները Գյումրիում եւ Վանաձորում հերթական անգամ ցույց տվեցին, որ ընտրական արատավոր համակարգը մեզանում որևէ շեղում դեպի բնականոն ընթացք ցույց չի տալիս։ Միգուցե ընտրակեղծարարության մեխանիզմները շատ ավելի այսպես հանդարտ են դառնում, շատ ավելի աննկատ են դառնում։ Դա չի խոսում այն մասին, որ ընտրակեղծարարությունն է պակասում, դա խոսում է հակառակի մասին, որ ընտրակեղծարարությունը շատ ավելի է կատարելագործվում, որ այլևս ինչպես նախկին տարիներին էր, ես հիշում եմ իմ լրագրող տարիներին, ինչպես էին քվյաթուփեր գողանում, ինչպես էին դիտորդներ ծեծում, այսօր ԵԽԽ-ում կա մի կին պատգամավոր 90-ական թվականների իր հուշերից է պատմում, թե ինչպես են իրեն տեղամասում ծեծել, որ առ այս պահը նա վախենում է անգամ գլոբուսում Հայաստանի տեղը նայել։ Ի դեպ, նաև ուզում եմ մի խնդրի անդրադառնալ, այսպիսի ասացված կա, երբ որ կկուն ինքը պրոբլեմ ունի, կարծում է թե բունն է փթած, այստեղ որոշ քաղաքական ուժեր սկսեցին արդեն մեղադրանք ներկայացնել ժողովրդին, ասելով որ ժողովուրդ դու արժանի չես իրենց նման հզոր ամբասիր քաղաքական գաղափարական քաղաքական ուժերի, ժողովուրդ դու ծախված ես, ժողովուրդ ուրեմն քեզ գնել են։ Գիտեք, պետք չի հանգիստ թողեք ժողովրդին, պրոբլեմը հարգելի քաղաքական ուժեր, ձեր մեջ փնտրեք։ Ուրեմն, եւ այն քաղաքական ուժերը, ովքեր կարծում էին, որ բղավելով, գոռալով, հայոյելով, անիծելով իրենք կարողանալու են, իդեպ նաեւ մյուս ձեռի հետ մյուս ընդդիմադիր ուժերին վարկաբեկելով, իրենք կարողանալու են իրենց տեղը քաղաքական արևի տակ ապահովել, կարծում եմ համոզվեցին, որ քաղաքականությունը կոնկրետ գիտություն է, որ կուսակցաշինությունը կոնկրետ աշխատանք է։ Դու պիտի ունենաս տեղում կառույցներ ամբողջ հանրապետությունով, եւ քո կառույցները չի պիտի աշխատեն, այսպես ասենք, ընտրություններից 2 օր առաջ ընդամենը, եւ ամենօրյա աշխատանք պիտի տանել Հայաստանի Հանրապետության բնակիչների հետ, պետք չէ վիրավորել մեր քաղաքացիներին, իրենք շատ լավ գիտեն յուրաքանչյուր քաղաքական ուժի իրական արժեքը, եւ առնվազն զավեշտալի էր որոշ հայտարարություններ, որ փորձեցին անգամ Բարգավաճ Հայաստանի մեղադրել լավ արդյունքներ արձանագրելը կապելով ընտրակաշարք բաժանելու մեջ, անհարմար է։ Ես հասկանում եմ, որ ձախողումը եւ պարտությունը շատ ծանր է տանելը, բայց պրոբլեմները փնտրեք ձեր մեջ, եւ հետո էլ քանիցս ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, Facebook-յան իրականությունը ձեր ուրեմն մի քանի աղանդավոր համակիրների ուրեմն fake-երով կազմավորված իրականությունը, երբ որ գովազդի տակ դնում եք ձեր նյութերը եւ լայքեր հավաքելը, կարծում եք թե դա ձեր էլեկտորատն է, մի շփոթեք ռեալ իրականության հետ, ռեալ իրականությունը բոլորովին այլ է, եւ ռեալ իրականության մեջ որոշակի արդյունք արձանագրելու համար պետք է ընդհանրապես զբաղվել կուսակցաշինարարությամբ, պետք է կարողանալ իսկապես գործունակ, կենսունակ ծրագրեր առաջարկել ընտրողին, եւ ոչ թե սեփական պարտությունը բարդել, ուրեմն հաջողություն արձանագրած քաղաքական ուժերի եւ առաջին հերթին ժողովրդի վրա, ասելով որ ժողովրդի
ժողովուրդը դերասան է, ժողովուրդը ծախված է, ժողովուրդը արժանի է այս իրավիճակին։ Մեծ առումով, թե Վանաձորում, թե Գյումրիում, եթե մենք գումարում ենք ոչ իշխանական ուժերի քանակը, հաղթել է ընդդիմությունը։ Սա փաստ է։ Այլ հարց է, որ ընդդիմադիր քաղաքական ուժերս չեն կարողանում միասնական քաղաքական օրակարգ ձևավորել և հանդես գալ մեկ միասնական հարթակով։ Այդտեղ ժողովուրդը մեղավոր չէ։ Ժողովուրդը իր ճիշտ արժանապատիվ ընտրությունը կատարել է, իր քվեի մեծամասնությունը տալով ոչ թե իշխանության թեկնածուին, այլ ընդդիմադիր ուժերին։ Եվ ժողովուրդը մեղավոր չէ, որ ընդդիմադիր ուժերը պարակտված են և չեն կարողանում մեկ քաղաքական օրակարգ ձևավորել։ Պիտի ունենալ ազնվություն և խոսել այդ ամենի մասին։ Եվ չպիտի այնքան իջնել, որ սեփական պարտության մեջ մեղադրել ժողովրդին և այն ոչ իշխանական ընդդիմադիր քաղաքական ուժերին, ովքեր որոնք իրենց աշխատանքի, ամենօրյա աշխատանքի ուժեղ կուսակցական կառույցներ ունենալու արդյունքում կարողացել են հաղթանակներ արձանագրել։ Սա պարզ ճշմարտություն է, առջևում խորհրդարանական ընտրություններն են։ Ժամանակ կա ֆեյսբուքյան վիրտուալ իրականություններից, լայքերից, ֆեյքերից, ֆեյք իրականությունից վերադառնալու ռեալ իրականություն և հասկանալ, որ ֆեյսբուքներում լայքերը և բրավոները և այսպես արած մատերի տակ լայք դնելը, դա երբեք չի տրանսֆորմացվում և չի կարող տրանսֆորմացնել իրական քվեի։ Իրական քվեի համար կրկնում եմ, պետք է ուժեղ կուսակցություն, համախմբված թիմ, ուժեղ կուսակցական կառույցներ և ամենօրյա աշխատանք քաղաքացիների հետ, ոչ թե ընտրություններից 3 օր առաջ Facebook-ում ծավալել քարոզարշավ, գալ ընտրության օրը Երևան ընտեղ և սեփական պարտությունը բարդել ժողովրդի վրա։ Դա ազնիվ չէ։ Ինչ վերաբերում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կազմին, այստեղ կարծում եմ ամեն ինչ շատ պարզ է։ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունը յուրաքանչյուր թեկնածուին քվեարկելու է առանձին, որտեղ այստեղ կան թեկնածուներ, որոնց վերաբերալ մեր դիրքորոշումը դրական է, և կան թեկնածուներ, որոնց վերաբերալ մեր դիրքորոշումը բացական է, կան նաև թեկնածուներ, որոնց վերաբերալ մենք այս պահին դիրքորոշում չունենք, կձևավորենք, երբ որ լսենք իրենց և իրենց հարցերը տանք։ ԲՀԿ-ն կքվեարկի ազատ յուրաքանչյուր թեկնածուին, հաշվի առնելով յուրաքանչյուր թեկնածուի կատարած աշխատանքը այս տարիներին ընտրական հանձնաժողովում, և նաև կլսենք մնացած թեկնածուներին, ըստ այդմ կձևավորվի մեր քվեարկությունը, ինչպիսին կլինի յուրաքանչյուր թեկնածուի հանդեպ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Զորաբյան։ Անցնում ենք եզրափակիչ ժողովուրդների